Ռոբերտ Քոչարյանը միլիարդներ է թալանել այս երկրից։ Այդ ինչ համաձայն։ Նիկոլ Փաշինյանը կարող է պատահի հարստացել է, հավատում եք դուք։ Ես չեմ հավատում։ Օրինակ Ռոբերտ Քոչարյանն իր հարցազրույցում ասել է, որ Հայաստանի ամենահարուստ մարդը հիմա Նիկոլ Փաշինյանն է։ Դե էդի ավելի շուտ խնդալու համար է ասել։ Դուք հիշում եք վերջերս ինչ էր ասում Քոչարյանը իր տղեն։ Իրանք ասում էին ժամանակ, որ մենք ունենք 4 միլիարդ։ Ակացա 4 միլիարդ չի, 3 միլիարդ քանի 100 միլիոն դոլար է։ Նիկոլ Փաշինյանին, ես իրան հավատում եմ, վստահում եմ Նիկոլ Փաշինյանին։ Նա այդ մարդը չի։ Հա։ Դե կարող է պատահի, ով է ասում, էլի կաշառակերություն կլինի, դե պարզ է, բայց այդ համեմատությունը, էդի ոնց որ գիտեք, որ Մասիս սարը, այսինքն ափսոս է Մասիս սարը ես համեմատեմ Քոչարյանի հետ, հա, ոնց ասեմ, համեմատելու բան չի էլի էդի, հա։